Հանրապետություն ապրանքների ներմուծման այդ հնդրասոտային միջոցի ներմուծան դեպքում անձինք պարտավոր է վճարել մակսատուրկ է, մակսային վճարներ, որ մեջ է մտում նաև մակսատուրկը և ավելացած արժեքի հարկը։ Պատարություն է կազմում այն դեպքը, երբ որ Հայաստանի Հանրապետությունը ներմուծում ԵՏՆ-ի տրանսպորտային միջոց։ Այդ դեպքում վճարվում են միայն բնապահպանական վճարը, բնապահպան դեպքերում դատարության որոշակի արտակետը ԴՏԿ-ն կոդերի, որոշակի դեպքերում այդ վճարումը ավելացած արժեքի հարկը, սովորաբար այն տրանսպորտային միջոցները համապատասխան կարգով դրանց սեփականները չեն վճարում, մակտատուր չէ և ավելացած արժեքի հարկը։ Այդ երրորդ երկրների ներմուծումը պարտավոր են վճարել մակտատուր և ավելացած արժեքի հարկը։ Օրինակ մինչև 10 տարի վաղեմություն ունեցող տրանսպորտային միջոցները պետք է վճարեն 34% մակտատուր և ավելացած արժեքի հարկը ընդհանուր։ 15 տարի չէ 42, ավելի 50 և ավելի տոկոս գումաներ պետք է վճարեն։ Հիմա ամբողջ գլխավոր հարցը, որ գնի 50%-ը կամ որ գնի 32%-ը կամ որ գնի 34%-ը, մարդիկ պարտավոր են վճարել այդ գումարները։ Այդ հարցի պատասխանը երկար ժամանակ եղել է կարևորագույն հարցից մեկը, քանի որ այս ոլորտում Հայաստանի Հանրապետության մակտային մանրին ավիճում պայքար են, քանի որ վերջինիս դրանով պետական բյուջեն ապահովում է որոշակի դրամական միջոց։ Եվ այսպես կոչված հսկիր գների ինստիտուտը ստեց, այսինքն յուրաքանչյուր տարի մակտային մանրինը որոշում է տրանսպորտային միջոցների, հիմնական տրանսպորտային միջոցների հսկիր գներ, այսինքն շուկայական որոշակի գներ։ Մենք մեկ X տրանսպորտային միջոցը մակտային մանրինը որոշում է, որ դա այս տարի արժե 70 դոլար։ Եվ անդը, երբ որ ներմուծում է դրա տրանսպորտային միջոցը, մակտան ամին ասում է, որ հսկի գինը դրա 4000 դոլար է, և պետք է դրա 34%-ը օրինակ վճար պետական միջոց։ Մակտան քաղաքացին այդ գնով չի վճարել, տրանսպորտային միջոց այդ գնով չի գնել։ Լոյություն ունի կոնվենցիա միջազգային, ինչպես նաև ԵՏՄ-ի համաձայնագիր, որտեղ որոշում է, թե ինչպես պետք է մակտավերծվի իրականացում։ Դրա մասին է նաև ոսկու սահմանական դատանի որոշումը, ԿԻՍ 1176 որոշումը, որտեղ Ֆիլիպ Գրիգորյանի գործով սահմանական դատանի է, որ մակտային արժեքի համար մեկ գործոնը դա գործակի գնի մեթոդ, այսինքն ինչ գնով մեքենան առել է, այդ գնով պետք է մակտավերծվեր։ Տրանսպորտային միջոց առել է 1000 դոլարով, պետք է դրա համարժեք դրավով մակտավերծվի դրա 34%-ը վճարել։ Բայց Հայաստանի Հանրապետության մակտային մանրին դա չի գտնում։ Բոլոր դեպքերում, երբ որ ներժվում է և ազդում են դատարան, ներկայացնում համապատասխան հայտադրումի պատասխանն է, այսինքն բոլոր ձևերով պայքարում են ուտեստի միայն գործողությունները համարվել իրավաչափ։ Եվ դրա մեջ նաև կա մեծ խնդիր, որ անհարկին քաղաքացիները դրվում են իրենց պետական միջոցներին։ Օրենքի հիման վրա իրենք պետք է վճարեն ավելի քիչ, բայց այն մակտային համիների պրակտիկայի դեպքում նրանք պետք է վճարեն ավելի մեծ գումար, որը բնականաբար ազդում է նրանց ֆինանսական միջոցներին։ Եթե մենք ստացվում է, որ ավելի վճարում, քան իրականում ամբողջ իրենց ծախսը և տրանսպորտային միջոցը, դա լուրջ խնդիր է, շատ լուրջ խնդիր է, և դրա համար ես լինել եմ նաև Հայաստան Հանրապետության վարչապետի, որպեսզի դրա նկատմամբ հանձնարարական դրամատի համապատասխան գերատեսչությունը և պետական մանրիների, որպեսզի այդ խնդիրը լուծեմ, որովհետև մակտային ընդհանուր գներ չկա, իսկ չկա նա ֆիքսված գումար, որ բոլոր վճարում են եւ վերջ։ Բոլոր դեպքերում հնարավոր է մակտային դեպքի կողմից նույն տրանսպորտային միջոցը տարբեր մարդկանցումա տարբեր գնի ստանքով, որ արդեն ազեն աշխում դա արդեն կորոպտ է։ Հենց այդ հանգամանքին կուզեի անդրադառնալ, փաստորեն սա նաև հղի կոռուպցիոն ռիսկերով։ Միանի կոռուպցիոն ռիսկերը չէ, դա իմեջ արկա է կոռուպցիոն ռիսկեր, որովհետև եթե մենք ունենք ֆինանսական, ինչ որտեղ է կոռուպցիա, որտեղ կա ֆինանսական միջոցներ և որտեղ կա վարչական մամուլի աշխատանքի լիազորություն։ Եվ լայն
մամին է դեպի չէ գնահատել, որ օրինակ կան հավատն համակարգը վատ վիճակում է կամ համադողները մաշված են, այսօք մաքսային չէ կամ բարձրացած է, թե մաքսային դեֆիցիտի վրա ալիազերությունների լայն լինելը հանգեցնում է նրան, որ կորոցիան ռիսկը բարձրանում է, բայց չկա որևէ ներազդող միջոց, չկա որևէ ներազդող, վերահսկող կամ նմանատիպ այդ գործելավություններով եւ լիազորության պետական մասի, որ կարող է վերահսկել այդ միջավայրը, չկա վերահսկողություն վերահսկման, այսինքն ուղղակի բոլոր եթե ուսումնասիրենք միջազգային փորձ, ապա տեսնենք համարվեք միջոց ստեղծել գնի մեթոդը, եւ գործակ գնի մեթոդը պետք է մերժվի այն ժամանակ, երբ փաստաթղթերը պատշաճ չեն, ուրեմն չի դերել իր հոգան հաշվարկային փաստաթուղթը ինվոյս կոչված, կամ չի դերել օրինակ բեռնաթափման գումարները, այսինքն պիտի փաստաթղթը չներկայացնեն, դեռ պետք է մերժվի, բայց ներկայացնեն պետք է բավարարի, իսկ այդ բարակայում վարչական մամուլների մեծամասնության երբ որ այդ փաստաթղթերը պատշաճ են դնում, ինչ է անում, ասում է որ քո նշված մաքսային արժեքը ավելի ցածր է, քան ԵԿՄ երկրներում մաքսային արժեքը, դա ամբողջությամբ անհիմն է, ինչու, որովհետև ԵԿՄ-ում կա մաքսային միասնական դրիքաչափեր, որոնք բաց են Հայաստանում, Հայաստանի տվյալների կետարով ավտոմիջոց մաքսատուրքի հետ կապված, այդ հետ մաքսատային միջոցը Հայաստանում պետք է մաքսատուրքի օրինակ 500 ամանդոլարի համաժեք դրամով, դա ռուսական դա պետք է մաքսատուրքի 3000 ամանդոլար, բնականաբար մուշտական տրանսպորտային միջոցներ ցանկ կարի, իսկ համեմատելու որևէ լիազորություն ոչ միայն չունի, այլև համեմատելու սխալ հաստե է ովքեր միջոց, միշտ դատական սատարսով այդպիսի գործեր կարող են գտնել, երբ որ տրանսպորտային միջոցի մարտավերություն է, դատան են դիմում, դերժում են դատան դիմում, բայց դերժում են դայտը պիտի հաստակներ է կարել, դու ամբողջությամբ ռովանդական գործունի 6 մեթոդ, 6 մեթոդների ձեզ մեթոդն է, նման ապրանքների մեթոդն է, համանման ապրանքների մեթոդն է, պահոստային մեթոդն է, օրինակ պահոստային մեթոդը բոլոր իրականացնում պահոստային մեթոդ, ինչու որտեղ պահոստային մեթոդի ժամանակ հայցողական լիազորությունը մեծ, որտեղ պահոստային մեթոդը տեսուչն է որոշում, թե տապտության իգինում է, իսկ ինչու ենք պահոստային մեթոդը, պահոստային մեթոդը իտեր 6 մեթոդից ամենավերջին մեթոդ, որը կիրարվում եթե մյուս 5-ը չի կարող կիրարվել, այո, եթե գործած գրի մեթոդը չէ կիրարվում, երկրորդը գտնվում է նույնանման ապրանքների մեթոդի դիտակիրար, երկրորդը գտնվում է համանման ապրանքների մեթոդը, նրանք դրան բովանդակությունը նրա մեջ է կայանում, որ եթե գործած գրի մեթոդը չի կիրարվում, ապա նախեն դիտակիրարի կիրարի համանման ապրանքների հարաստանանդ մեթոդը, եթե ես դրել եմ 1 գրամ ապանակ, ես չեմ կարողանում մաքսային արժեքով մաքսատուրել, ապա ոչ թե պետք է դրագինը որոշիք ձեզ, չէ, այլ պետք է նայենք տեսնենք ուրիշները ինչքանով են բերել այդ դրամ ապանակը, այդ գնով ինը որոշեն ու դրա 32% քաղաքացի վճար, սակայն մաքսային համակցությունը իրանք իրավեն ամենավերջին մեթոդը, ամսում են մեծ գումարներով մաքսային արժեքներ են սահմանում, ունվարին որոշում են այդ մաքսային արժեք, որը մինչև տավավերջ չի փոխվում, իսկ դա յուրաքանչյուր ամիսը դա մեքենայի գնի վրա ազդում է, մենք ունենք մաքսային տրանսպորտային միջոցների ակնհայտ էժանացում հարցնում, բայց դա ցավեց մաշին չի ազդում մաքսային մարժերի կողմից, եթե կա ի ժամանակների գները ինչ են իրարում, եւ դրա համար մաքսային ճուկի են հաշվում եւ տրանսպորտ բարձ է, իսկ խնդրի լուծումը փաստորեն տեսնում եք միայն դատական ատյանների միջոցով։ Խնդրի լուծումը հետևյալում է, որ ուշադրություն դարձրի այդ ոլորտում, ինի կանք այդ ոլորտը կարգավորելու ամենակարևորը կանքը, որտեղ վերջերս տեղի ունեցած որոշակի հարցեր ԵԿՄ-ի ավերակատարչի հարկը վերացրել հետ կապված, ինչու եք այդ դեպքերի և նախագահի հրահանգականը վերացրել ավերակատարչի հարկը, այդ ժամանակ պետական եկամտի կոմիտեն նախարարի տեղակալի մերժում էր այդ թեզը, այդ արումները նշում է, որ դրա համաշխարհական օրենք չկա, այնտեղ պարզվեց, որ կա և համապատասխան օրենքը կտրվում, ինչու է մերժում, որտեղ նշում է, որ նա 10 միլիարդ
հարկավոր դրամի պետական միջը գումար է ուտքրտում, և դրա համար համազան չեն այդ հարկավոր բանը։ Առանցահեր Մարդկանց ասեն ասեն խաղացի դամքները խաղացեն և մարդիկ տեպական